Բարև։ Civilnet-ի զարգերակ հաղորդումի շրջակիցի մեջ այսօր առցանց կզրուցենք Փարիզայի լրագրող Տիգրան Եգավյանի հետ։ Բարև Տիգրան։ Բարեցեց։ Շնորհակալություն մեր հրավերին տարածելու համար։ Շնորհակալություն ցեզ։ Տիգրան, թուն միջին արևելքի փոքրամասնություններուն նվիրած ես վերջին հրադարագությունդ, սկսենք հետևյալ հարցումով։ Ընդհանրապես դարաշրջանի մեջ այսօր ինչ է վիճակը ասկային փոքրամասնություններուն, հատկապես քրիստոնյա ասկապնակչությունները գհերանան շրջանեն գարձեստե։ Հիմա տեսեք, կացությունը հետևյալ է, գտնվինք կացության մեջ, որ լավատեսությունը չի ծերատրե, աշվի առնելով, որ հետեզհետե արմատական իսլամությունը և մյուս կողմեն արմեդյան կողմ ջնջումները, այսինքն այդ դեգարացուցին փոքրամասնությունների ներկայությունը, բայց ընդհանուր առմամբ պետք է ամիջ, այսինքն հարմար է, կարծեմ, որ սխալ է, որ խոսին քրիստոնյական փոքրամասնություններում մեկ բլոկի վրա, այսինքն այլ պետք է զանազաներ յուրաքանչյուր պետության գտնվող փոքրամասնություններում վիճակը և փորձենք իշմը, այսինքն աշվի առնել, որ ամեն կոնտեքստը ունի իր հատկությունը։ Փորձենք սկսել ամենալ ժխտական, ամենալ մտահոգիչ վիճակը, այլ Իրաքի և Սուրիո, աշվի առնելով, որ 2003-ին սկսյալ ամերիկյան ներխուժում են քրիստոնեություն նվազեց 90%-ով, այսինքն 2003-ին առաջ մոտ 1.3 միլիոն, 1.2 միլիոն քրիստոնեություն գար, հիմա առնված 250,000 մնացին, սա իսկապես շատ մտահոգիչ երևույթ է, որ պիտի երթալով հրաունակվի այս ուղղությամբ։ Մյուս կողմեն Սուրիո քրիստոնեությունը նվազեց 50%-ով 9 տարի ընթացքին, այսինքն 2011-ին ի վեր։ Բայց մյուս կողմեն գա ինչ-որ, այսինքն Եգիպտոսի մեջ նշանավոր, այսինքն ազգանշական քրիստոնական ներկայություն ունի, որովհետև իրենց դեմոգրաֆիկ աճումը շատ ավելի դարբեր է, որտեվ մենք խոսենք ուրիշ ընկերության խաղի մասին, դժվար է ստակտիվել ցեզի ներկայացնել, որովհետև գբաքսի այսինքն ճշգրիտ վիճակագրություն էր, բայց Եգիպտոսի մեջ մոտավորապես 8% 7-8% կներկայացնեն են ընդհանուր առմամբ 100 միլիոն բնակչություն կա Եգիպտոսի մեջ։ Հիմա ուրիշ երևույթ էլ կա, որ հետաքրքրական է աշխարհ առնել, որ ընդհանրապես արևելքի գտնվող քրիստոնեությունը ավելի շատ են Սփյուռքի մեջ, քան թե միջին արևելքին։ Եվ Սփյուռքի երևույթը մենք չենք հետևի իր մոտիկորեն, որովհետև եթե աշխարհ առնենք, որ այս քաղաքական վերջին իրադարձություններ, որ դեղ ունեցած են Դաեշի բաջարով, արմատական իսլամի աճումը, և ասիկա արիտ եղավ, արիտ ընձայես, որ կաղութի նոր աստացված և նույնիսկ անգի առաջ գտնվող կաղութները էդեսետես 23-ին կազմակերպվի և ավելի և կիրակցություն ունենալ, նոր կիրակցություն մարդնացներ իրենց շարքերում և արիտ օգտվելով նեցուգը, որ ստացան պարոյական և նյութական նեցուգը, որ կստանան արմեդյան մտավորական ուտունեն կամ ղեկավարութենեն գողումեն, կամաց-կամաց կսկսին նոր շարժումներ, ասեն ականատեսել, և ադիկա շատ հետաքրքրական է ուսումնասիրել, որովհետև ուսունիմ, որ նոր սերունդը պիտի ձնի, այսինքն ամերիկայեն, ֆրանսայեն, նոր լոբիները կստեղծվին, նոր քաղաքական կուսակցություններ կամ նոր հոսանքներ, այսինքն որոնք պիտի թերակատարություն ունենան։ Ասիգա խոսքս կվերաբերի ասիրոներ և քարդանները, որոնք կգտնվին ամերիկայի մեջ, և շնորհիվ ամերիկյան ասենք միջավայրը գրցան, այսինքն նոր սենուտներ պատրաստել և ավելի ակտիվորեն, ավելի աշխուժորեն օգու դրել իրենց հայրենակիցներուն, որոնք կգտնվին իրենց հայրենիքի մեջ։ Իսկ միջին արևելքի մեջ ինչպես կբացատրվի այս իրողությունը, աշխարհակաղակական ժեոպոլիտիկ ծրագիրներ կան, թե զուտ ժողովրդական դեմոգրաֆիկ բնույթի միտումներ են, որոնց իբրև արդյունք
իսլամական թիմակից կստանա ամբողջ շրջանը գամ սուննի շիի փախումներու իբրև արդյունք Մենք գխոսինք փոքրամասնության մասին, որ գբադգանի արևելքին արաբները, մանավանդ արաբ քրիստոնյաները, այսինքն հատկանշական թերագադրություն ունեցան արաբական նոր զարթունքին, որ կոչված է նահդա, եւ այդ արաբական զարթունքին ոչ միայն, այսինքն մշակեցին եւ այլն, այլ նույնիսկ դանք շատ քրիստոնյաներ ամենաարմատական ազգային շարժումներուն, ըլլա Պաղեստինի մեջ, ըլլա Սուրիո մեջ, նույնիսկ Իրաքի մեջ քիչմը, եւ ինչ է գլխավոր հարցը, գլխավոր պրոբլեմատիկը այն է, որ այդ քրիստոնյաները գաբրին Օսմանյան գայացության մեջ, արաբական միջարևելքի մեջ, եւ իրենց համար անոնք է, որոնք ստեղծեցին արաբական ազգասիրությունը, նացիոնալիզմը։ Իսկ երբ որ այս բեդությունները ստեղծեցին ֆրանսացիները, ինգլիացիները, ստեղծեցին նոր բեդությունները, իրենց դեղ չգտան այս նոր բեդություն սարքը, այս լա օրտանան, լա սուրիո, լա լիբանանը, շատ ճյուրապեգ են, նաև նախիվա շատ ճյուրապեգ ինքի վրա են ստեղծվեցան, եւ քիչ թե շատ քրիստոնաները իրենց դեղ չգտան, որովհետեւ բաժնվեցան, այսինքն էդեզերի դգարացան։ Եվ ասիկա առաջին անկրվանի մասին է խոսքը։ Երկրորդ անկրվանը, որ 70-ական ընթացքին, 60-ական վերջը, այսինքն Իսրայելի բادرազմեն բաժարով արաբական ազգասիրությունը, արաբական աշխարհակ, այսինքն լայիկի ազգասիրությունը դգարացավ։ Եվ վարի տեղավ, որ նոր անոր փոխարեն պանարաբիզմեն փոխարեն, այսինքն արմատական իսլամական շարժումները հետզհետե աշխուժանան, եւ բնականաբար քրիստոնյաները դարձան, այսինքն այդ շարքերեն դուրս, եւ ասիգա բանի բադմական տասկուն է, բայց գլխավոր հարց այն է, որ այդ բեդությունները, որոնք գաբրին քրիստոնյաները, բանի ցախողված բեդությունները շագերտով, լա Իրաք, լա Սուրիա, լա Լիբանան, եւ մյուս կողմեն անշուշտ քրիստոնյաները երկու հարցեր ունին։ Առաջին հարցը, որ կգտնվին այդ, այսինքն համապաստանեն իրեն որպես խաչակողմի, խաչակրուազեներ, ինչպես են ասում, խաչակիներին, այսինքն ժառանգորդներ, եւ ինչ որ, այսինքն բան է կարողության մասի կազմել։ Մյուս կողմեն գդարաբին ամերիկյան քաղաքականությունեն Պաղեստինի մեջ, եւ ընդհանուր առմամբ ամբողջ շրջանի մեջ, հաշվառներով, որ այս վերջերս Ամերիկայի մեջ կա արմատական շարժումը, որ գահաչակցի գույությամբ մեծ Հայաստանի, մեծ Իսրայելի ծրագիրը, այլ քրիստոնյա սիոնիստական անունով շարժումն է, որ իսկապես ունի շատ մեսիանիկ, շատ մոդեցումը, որ գվնասե քրիստոնեության ներկա, ներքին քրիստոնեության ներկայությունը ընդհանուր առմամբ այդ դարաշրջանի մեջ։ Այդուր համար գարձես թե գբաքսի քրիստոնյաները, այսինքն իրենց դեղ չեն գտնել որպես քաղաքացի, այլ որպես փոքրամասնությունը, այսինքն որովհետև այս բեդությունները ցաղողեցան նորմալ քաղաքացիություն, այսինքն ստեղծել, որ հիմնված է իրավունքներու վրա եւ ոչ հարանվանության վրա։ Եվ ադիգա ուրիշ հարցն է, որ իրապես քիչեր կանցարթարնան, եւ ինձ համար էական հարցն է, որ գազիս թե Օսմանյան գայացությունը դակավին քողություն ունի, դակավին չմերավ, գազիս թե post ottomani շրջանի մեջ գտնվին, այդ զարգացածի մեջ, մարավան Սուրիո, Լիբանան, Պաղեստին օտանան, գիտեք 19-րդ դարում ունենք Միլլետ տանունով համագարկը, որ քրիստոն ոչ իսլամ սյունին խմբերը, պոկրամասությունները ունեն իրենց ներքին համագարկը, եւ այդ համագարկը երեսերի շարունակվեցավ, հիմա գտեսնենք, որ գվնասե նաեւ իրենց գոյադեվումը արևելքի մեջ։ Հիմա գլխավոր մարտահրավեր այն է, ինչպես անցնենք առաջորդ հանգրվանին, ինչպես ստեղծել նոր հասարակությունները, որոնք հիմնված են քաղաքացիության հիմքի վրա, ինչ որ այս օրերուն, այս սարսափելի, ասենք, ներգան իրապես շատ դժվար կհանդեսվի։ Շատ լավ, գետրոնանանք հիմա Լիբանանի ազգային փոքրամասնություններում վրա։ Լիբանանը, ինչպես գիտենք, միջհամայնքային դրվածքով երկիր է, ունի գամուներ դերևս քրիստոնյա թիմակից,
Ինչ հոլովույթի անցա փոփոխությունը կամ ասենք քրիստոնյա համայնքներու ավելիով փոքրամասնության վերածվելը Լիբանանը քիչ փափուկ արծե, որովհետև որ խոսենք Լիբանան մանավան ֆրանսվագան հայացքով, արեմեդյան, այսինքն հերանգարով, շատ վիպաբաշտական ռոմանտիկ ծևով հսկմոդենանք, այլ ինչու մոռանանք, որ Լիբանանը, Լիբանանյան պետությունը ֆրանսական դատարկություն ունի, մարոնիտները, որոնք այսինքն կարողացան ֆրանսացիները սիրաշահել եւ օգտագործել իրենց շահերուն նպատակով։ Նաեւ որպես քրիստոնյան պետք է նշենք, որ 1923 ծրագիրներ ունեինք։ Լա ասիրոկալդիներ, ասորիները, որոնք գտնվի վիրանքի մեջ, փորձեցին իրենց պետություն ունենալ Իրաքի հյուսիսի մեջ, իսկ հայությունը, անշուշտ Գիլիգո հայությունը, փորձեց նաև ֆրանսային կողմեն մանդա հոգատարություն մստանալ Գիլիգո։ Այս երկուները ցաղողեցին, միայն մարոտներ գրցան, այսինքն իրենց նպատակ հասնել։ Եվ դա շատ կարևոր է, որովհետև ամիջնային ավելքին Լիբանանը համարված է որպես փոքրամասնություններուն Աբաստան, փոքրամասնություններուն, այսինքն շատ ասենք սիմբոլիկ ուժ մը գա։ Հիմա դեսեք Լիբանանին հարցը հետևյալն է. 1943-ին ի վեր այս համագարկը հիմնված է քրիստոնյա, իսլամի, ասենք համայնության այդ պայմանագիրը, որ գրված չէ, որ ղեկավար է այս համագարկը։ Այս համագարկը դժբախտաբար ներկայիս չի համապատասխանի իրականության, որովհետև Լիբանանը գնանք համարել որպես ցախող պետություն։ Հիմա ինչ է խնդիրը, որ անվանա կոմունիտարիզմը, այսինքն անվանականության համագարկը արի տեղա, որ գաշարքը, այսինքն շատնա և ղեկավարները քրիստոնյա, այլ քրիստոնյա, այլ ոչ քրիստոնյա ղեկավարները խառնեն ասկային շահը եւ իրենց սանհատական շահը։ Եվ շատ ստակ ծևով գրնանք հասկանալ այս հորույթը, եթե գուսնասիրենք Լիբանանյան քաղաքացիական պատերազմին պատճառներ եւ երևանքները, որովհետեւ դարաբես եւ որ մենք գմոտենանք այս բանմական իրադարձության մասին, կգարձենք, որ ադիկա գրոնական հարցում է, որ ընդհանրապես կապ չունի, այսինքն երկրորդական է այդ թեման։ Խնդիրը այն է, այսինքն իշխանություն աշխելը եւ ինչպես գիտեք մարոնիտները, որ առաջին գաղութը կնեգայացնեին 1930-ական թվականը, ԷԴԶԴ-ը իրենց ստիվը նվազեց, որովհետեւ դեմոգրաֆիկ ուրիշ հոլովույթը 1932 թվական, որ դեղի ունեցավ վերջին բնակչությանի անդրակվեն եւ այդ ժամանակին բզիկ փոքրամասնություն կազմին։ Հիմա ինչ է խնդիրը, լիմարոնիտները ըստիս, այսինքն մեծ պատասխանատվություն կգրեն Լիբանանյան այս ներկայիս վիճակին, որովհետեւ ուզեցին ընդլայնել իրենց պետությունը սունիտներով, այսինքն որ իրենց տարածքը շատ նեղ էր եւ չէր այդ Մոն-Լիբոնին գոչված տարածքը, չէր ծերածրել, որ ունենան, այսինքն կոհետևական երկիրը, որտեղ իրենց կբաքսեր շատ ռուսուսներ դնտեսական իմաստով։ Եվ հիմա ինչ է խնդիրը, որ քաղաքացիական պատերազմի ընթացքին քրիստոնյաները շատ դժգարացան, որովհետև գար ինչ-որ լիդերշիպի գրիվներ, այսինքն իրեն, եւ ադիգա շատ ստագ է, եթե գտնենք վերջին հանգրվան 80-ական վերջին, 89-90 եւ որ գար ներքին եղբայրական փախումներ քրիստոնական տարածքի մեջ, եւ այդ փախումները արի տեղան, որ սկայական ստիվով արդակարծ դերի ունենա քրիստոնական մասերը, այսինքն քրիստոնյաները կարտեցին շատ զանգվազային օրեն այդ երկիներեն, եւ գտեստենք, որ այս միդումը կշանագի, որովհետեւ այդ նույն իշխանությունները, որոնք պատերազմեն օգտվեցան իրենց շահերուն, ծագավին ունին շատ մեծ ասեցություն այդ երկրի մեջ։ Ադուրամար, եւ որ խոսենք այդ դակնաբի մասին, պետք է նաեւ ունենանք ինքնակնդատական հայացք եւ աշխարհենք, որ այդ ղեկավարները, որոնք մասնակցեցան պատերազմին, խոր պատասխանատվություն կգրեն։ Շատ լավ, իսկ Եվրոպան ինչպես գնգալի այս միտումները, հանկիստ թե եվրոպական դարբեր երկիրներու շահերու հագարակ ընդացկե։ Գարցեմ քիչ մը
Գա երկու մոտեցում, նախ գա հավանդություն մը ֆրանսայի մեջ, քանի որ ֆրանսացիները շատ կապած են Լիբանանին, շատ սան գիրկ մը գա Լիբանանի նկատմամբ, աշվարներով բանմությունը եւ կարողությունը նաեւ, որովհետեւ ոս ասիրգի մեջ ֆրանսա, ովքեր գաչակցին Լիբանանյան թադին, աչագոմյան ավանդաբար հոսանքներ, որոնք կմտածեն, որ պետք է պաշտպանել Լիբանանյան քրիստոնեությունը եւ Լիբանան հատուկ թերագադրություն, հատուկ թեր ունի եւ հատուկ գաբ ունի ֆրանսերը, որ պետք է մշակել եւ ամրապնդել։ Դուր համար Էմանուել Մակրոնի ասելությունը նաեւ գահարցանակրվի այդ ձիրին մեջ, որ ֆրանսա ունի բանմական պատասխանատվություն, բանմական գաբեր, որոնք քիչ մի ժամանակով հետզհետե քիչ մի դգարացած էին, որտեղ ֆրանսայից անկան լուսուական չէ Լիբանանի մեջ, եւ ոս ունի աս մոդեսում։ Երկրորդը կգարձեմ, որ քիչ մի գերձավորություն արգա, որովհետեւ Լիբանան ասկե սուրական պատերազմի, այսինքն դևանքով գդարաբի անախնդած ակնաբին, եւ քիչեր են արոնք, որոնք մտահոգվին Լիբանանյան Լիբանանի գտնվող սուրիացի քաղաքականների սկայական տիպը, որ դեռ 1.5 միլիոն մասին խոսի, այսինքն երբ հրաշտան 40% են ավել, որոնք գտնվին Լիբանանի մեջ, եւ կարծես թե անդարբերություն մը գա խնդրի գաբակ նկատմամբ, փոխարեն այսինքն ծեվում լուծումը գտնել, որպեսզի Լիբանանը օզա քիչ մի ազատվին, քիչ մի շնչեն, եւ քիչ մի այսինքն փոխարեն օգնել Աթիելիգրին, փորձեցին այսինքն նվազեցնել եւ անդալպերություն այսինքն ցուցաբերել այս խնդրին, ինչ որ ինձ համար արդ է։ Երկրորդը գա անշուշտ գամքը ֆրանսական իշխանության կողմեն, այսինքն Թուրքիո, Իմիրա, բան արաբական ծոցի եւ Սաուդյո Արաբիայի ասեցությունը քիչ մը նվազեցնել, որովհետեւ ինչպես դերակեք, մենք չենք գնալ հանդեսել, ինչ որ կպատահի Լիբիո մեջ Լիբանանի գտնվող խնդրի, որովհետև ֆրանսացիները շատ լավ դերակ են Թուրքիո գողմեն, թուրքական թիմանակատուտեն գողմեն, այսինքն ակտիվ քաղաքականությունը, եւ արդեն ակնհայտ է, որ մրցակցության մեջ մտած են, եւ այդուհամար այս հասելությունը, այսինքն կնպաստե, որ ֆրանսան վերադառնա Լիբանան, բայց ոչ որպես նախկին ասենք իշխանություն, այլ որպես ասենք միջնորդություն։ Հիմա նաև եւ պետքի քիչ մի իրադեսել լանք, շատ ուզիչ էր այդ ասելությունը, Էմանուել Մակրոն շատ կարևոր պատկամը փոխանցեց, այսինքն երկրի եւ իշխանություններուն, չեմ գիտի թե հաշվի, բայց ընդհանրապես որ մամլու ասուլիս տվավ կամ թուրսելավ հանրության մեջ, մի գնակ էր իր գողքը, չկար ոչ մեկ լիբանացի նախարար կամ ոչ նախակա, ոչ մեկ իշխանություն, եւ այդիկա ադգանուշական փաստն է, որ առաջին անգամն է, որ ունինք արեմուտքեն, այսինքն նախակամը, որ ասկան ստակ եւ շատ շահեգան ելույթ ունենա, եւ ասիգային ժամը նաեւ դրական է, որովհետեւ կնշանակի, որ ֆրանսացիները շատ քիդագից են լիբանացիներ ու գլխավոր հարցերը, այլ գաշարկը, բարոյական ճգնաժամը, դնդեսական այդ համագարքին անհայտությունը, բայց հիմա արցում այն է, պիտի գարնան, պիտի աչողին միջոց ունենալ, որ իրենց ձրակիր հասնեն եւ գարենան մագին հետ եւ FM-ին հետ, այսինքն ծևով մը այդ բարեփոխումները իրականացնել Լիբանանի համար։ Շատ լավ, իսկ ամփոփելու համար վերջին հարցումը, հերանգարները ինչ են, ուր գերտա դարաձաշրջանը այս ծևով, հատկապես ժողովրդակրական իմաստով։ Ինչ մտա ժվար է պատասխանել, որովհետև ինչ որ գտեսնենք Սուրիո մեջ, Լիբանանի մեջ, շատ նորեն գսեմ, այսինքն լավատեսություն չի դրատրել, որովհետև իսկապես ներգան շատ անորոշ ներգան եւ աբակակ գտնվին, մանավան որ կնկատեմ ոս լիդերշիպի հարց կա, որովհետև այս բոլոր պատասխանությունները, որոնք մեծ իսկապես անսնարություն կգրեն այս խնդրին, դեր ասեցություն ունին, եւ
Եվ չեմ տեսներ անրային գարզիկին բան կամ ընտիմության շարքերի մեջ մեկ դեմք չի Երևանը, այսինքն դրալի պանանի մեջ, նույնիսկ ստուդիո մեջ։ Միակ ուրիշս է Լիբանանի մասին, որ Լիբանանյան սփյուռքը, որ ծրված է 4 զաքերուն, աշխարհի 4 զաքերուն, եւ իսկապես մենք ունենք Ֆրանսիայի մեջ, նույնիսկ Կանադա, Ամերիկա, Լիբանանյան մտավորականությունը, ունենք Լիբանանյան իսկապես դաղանդները։ Լիբանան եկիմնի որպես չի ադատրե, բացի այսինքն դաղանդները, ասես գլխավոր իրենց դիտական ռեսուրսը, դաղանդի ստեղծումը շնորհի իրենց համալսարաններում ցանցը, իրենց մամուլը, իրենց դեսական գարողությունները եւ այլն, եւ դակավին այդ սփյուռքեն ցայնը չենք լսել, որ այսինքն հարցանի, որ այս խնդիրը միան մարդասիրական ուժանտակությամբ չպիտի լուծվի։ Գոբաքսի այս նոր կադրի պատրաստությունը եւ նաեւ այդ գիտակցությունը, որ սփյուռքը Լիբանանի սփյուռքը, որ կներգայացնե, այսինքն ընդհանրապես նույնիսկ Բրազիլի մեջ 8 միլիոն լիբանացիներ գազակումով, այսինքն որ Լիբանանի բնակչությունը երկու անգամ կբանի, այսինքն կներգայացնե, այս սփյուռքը ծերծային չենք լսել գոր։ Դուր համար ես կգարձեմ, որ պետք է ուսուսանք, պետք է որ անոնք պիտի ունենան ծերագադարությունը։ Շատ լավ, անգամ եւս շնորհակալություն դիքրան մեր հրավերին։ Շնորհակալ եմ։ Իսկ իշտեմ, որ զարգերակ հաղորդումի այսօրվան հյուրներ Փարիզայի լրագրող Դիքրան Եգավյանը։ Մինչ նոր հանդիպում, ցտեսություն։